Ելույթի համար ձայնը տրվում է Հրանտ Բագրատյանին, խնդրեմ։ Չեք կարող խոսալ, ասենք մի բան թույլատրված է խոսալ, մի բան թույլատրված չի։ Մենամարտը դրսում, մենամարտը դրսում։ Մենամարտ չկա։ Կա միակողմանի ճշմարտություն, փորձում եք հանրապետական մեծամասնությամբ պահել եք ճշմարտությունը կիս հատ վերլուծություններով, չեք տեսնում արդեն երկիր չի մնում։ Նստի լսի, իսկապես։ Ես 10 րոպե ունեմ խոսելու, մի ընդհատեք, 3 րոպե ուզում եմ խոսեմ պարլամենտարիզմի բանից, որովհետև երեկ շատ եղավ, այստեղ մասնավորապես այն բյուջետային ուղերձ օրենքներ, մի տարի առաջ մենք ազգային ժողովի նախագահ էինք ընտրում։ Ես ընտրել եք Գալուստ Գրիգորիչին, ես նույնիսկ շնորհավորել եմ, բայց ես ձեզ խորհուրդ չտվեցի իրան ընտրել։ Պարոն Սահակյանը ծրագրով հանդես չեկավ, ես ծրագրով հանդես եկա, որը կապված էր պարլամենտի դերը բարձրացնելու հետ։ Սկսենք նրանից, որ այն աթոռները, որ նստած է մեր ղեկավարությունը, պիտի նույնն լինի, ոնց որ մեր աթոռներն են։ Դեմոկրատիայի նշան է։ Բոլորս նույնն ենք, հասկանում եք։ Սկսենք նրանից, որ պարլամենտում, երբ որ դեպուտատը արել է օրենսդրական նախաձեռնություն, հանձնաժողովը դեմ ա եղել, դեմ չի եղել, պիտի ստե քննարկվի անպայման։ Այլապես սահմանադրությունը մեզ տալիս է իրավունք օրենք գրելու ինձ դեպուտատ, իսկ 24 օրենք եմ գրել, ոչ մեկ չի մտել օրակարգ։ Այդ 24 օրենք իմ կարծիքով պակաս չեն, քան ձեր ընդունած մնացած բոլոր օրենքները։ Եթե մենք ընդունեինք օֆշորի մասին օրենքը, վալյուտայի հետ այդ չէր կատարվի։ Խնդիրը միայն ընթացիկ հաշվի դեֆիցիտային սալդոն չի։ 1.5 միլիարդ էքսպորտից կեսը չի նստում բանկերին հաշիվներին։ Ոչ մեկ չեք ուզում քննարկեք։ Ինքներդ էլ կներեք չեք հասկանում։ Ճիշտ քայլեր չեք անում։ Կատակ չեն սրանք այս բաները։ Կամ այսօր երեկ մեկ բաժանել եք սահմանադրական փոփոխությունները, մարդիկ ասում են պարլամենտարիզմ։ Պարլամենտարիզմը ինչ է, որ պրեզիդենտի պաշտոնի մի քիչ կպնեք կամ չկպնեք։ Պարլամենտարիզմն այն է, որ եթե մենք ասում ենք պարլամենտական հանրապետության, բոլոր օրենսդրական ակտերը պետք է ընդունվեն օրենքի ձևով։ Կառավարությունը չի կարող ընդունի որոշումներ։ Օրինակ, երեկ ընդունել ենք ռահի մասին որոշում, որին ես դեմ քվեարկեցի, որի մեջ կար երկու կետով կառավարությունը կարգ է սահմանում։ Կառավարությունը կարգ սահմանելու իրավունք չունի։ Այդ կարգերով իրանք միշտ ջրում են օրենքները։ Պատրաստեք սրան։ Նույնիսկ սահմանադրական փոփոխություններ առաջարկած մարդիկ գոնե գաղափար ունեն ինչ է նշանակում սահմանադրական պարլամենտական հանրապետություն, չունեն։ Սրանք բացահայտ բաներ են։ Պետք է ծանոթ լինել այս կամ այն ոլորտում գիտության կամ հասարակական պրակտիկայի առաջընթացին։ Իսկ պատրաստ եմ մեր ազգային ժողովը ընդունելու տարեկան մոտավորապես 1600-ից 1700 օրենք։ Այսօր մենք 200, 300 ենք ընդունում տարեկան։ 1500 էլ կառավարությունը որոշում ընդունում։ Չէ, երեկ բյուջետայինին դեմ էի կլնում։ Մի հատ թեթև քայլ է, որ այնուամենայնիվ ընդդիմությունը ինչ-որ բան է ստացել։ Դա քիչ է, ազգային ժողովի ապարատի բոլոր բաժինները այդ սկզբունքով պիտի ձևավորվեն։ Մենք պիտի ունենանք 40-50 հոգի պրոֆեսիոնալներ, որ օրենք են գրում, ես կամ ասեմ, այս օրենքն են ուզում, երկու շաբաթ հետո պիտի ստանամ այդ օրենքը։ Ոչ ոք չի նստում օրենք գրի։ Ես մոտենում եմ, ասում եմ, ես ուզում եմ բյուջեում այս ինչ ծախսը կամ այս ինչ հարկատեսակը փոխեմ, ինքը բյուջեն տասը պիտի հաշվի տա։ Բյուջեն միացված է ալնում դրամարկղին, այն ինչ որ գանձապետարանին, ու ավտոմատ անդադ ստանում ամիսը մեկ, ոնց է բյուջեի ընթացիկ վիճակը։ Մենք պիտի մտնենք այս սենյակ, թուղթը վերցնենք, գնանք։ Ասենք, մարտի 26-ի դրությամբ բյուջեն ինչքան մուտք է ունեցել։ Եվ կառավարությանը ոչ ոք չի էլ պատրաստվում անհանգստացնել։ Սա է խնդիրը։ Սա ուրիշ կյանք է, սա ուրիշ Հայաստան է։ Հայաստանը, որը կարող է մրցակցի Ադրբեջանի կամ Վրաստանի հետ, հատկապես Ադրբեջանի հետ։ Դուք չեք ուզում սարքեք այս պետությունը։ Դուք ձեր ձեռքերը չեք կշտում, այս պետությունը չեք սարքում։ Նույնն է սա։ Հիմա եկել է այս հանձնաժողովը։ Սա ինչին է քո։ Ինչ է արել։ Նախ, ներկայացված է մի փաստաթուղթ, մի ողորմելի փաստաթուղթ, 25 էջ։ Մարդուն հարց ես տալիս, այ ընկեր, հանրապետությունում վերջին տարիներին ձեզ վերանշանակել են, ձեր գործունեության ընթացքում մրցակցությունը ավելացել է, թե չէ, այ ընկեր, պակասել է։ Նստեի մի քանի գիտնական հրավիրեիք, մի հատ ինդեքսել մրցակցության Հայաստանի համար հաշվեիք։ Ոնց որ հաշվում է World Economic Forum-ը աշխարհի համար։ Հաշվեիք։ Ասեք, այ մենք ունենք կոմպլեքս բան, World Economic Forum-ը ոնց է հաշվի առնում։ 15,000 բիզնեսմենի հարցում անում։ Ո՞ւր է ձեր հարցումը։ Թեկուզ էստեղ նստած բիզնեսմենների։ Ոնց է ձեր մոտ մրցակցությունը բարելավել եւ ձեզ էլ վերանշանակել են, եթե ակտիվ հարկ վճարողները 3 անգամ պակասել են այդ ընթացքում։ Սա նշանակում է մրցակցություն ավելացնել։ Дальше больше, ոնց որ ասում են։ Երեկ ձեզ հարց եմ տալիս։ Ասում եմ, ինչի է երկրի ցուցանիշը պակասում գլոբալ մրցունակության։ Շարմազանովն է նստած, պարոն Սահակյան։ Մարդն ասում է, ձեր տվյալները ճիշտ չեն։ Ճիշտը դու չես, այ ընկեր։ Այսպես բան մեկ էլ չգա պարլամենտում չասեք։ Հիմա ընթերցում եմ տվյալները։ World Economic Forum։ 2012-2013 Հայաստան 82-րդ տեղ։ 2013-2014 Հայաստան 79 տեղ։ 2014-2015 Հայաստան 85 տեղ։ Իա։ Հաջորդը Վրաստան։ Համապատասխան 77, 72, 69։ Հաջորդը Ադրբեջան։ Համապատասխան 46, 39, 38։ Նախ ներողություն խնդրեք, որ չգիտեք։ Երկրորդ էլ մի կանգնեք, այստեղ բան անուններ մի տվեք, միայն այդտեղ չապացուցեք, որ չգիտեք։ Ձեզ հարց տրվեց երկհատորյակի մասին։ Ասացիք սխալ են։ Իա։ Ձեր մարդիկ են գրել։ Գոնե թերթած կաք, նույնիսկ չգիտեք, որ դա երկհատորյակ է։ Եվ ձեզ մենք հաստատում ենք, որ ինչ անենք։ Բերեմ նաև մի օրինակ, դուք նաև պարտավոր եք իմանալ, որ այն տարիներին, երբ որ Հայաստանի թիվը մի փոքր մեկ-մեկ լավացել է, ավելի շատ միշտ վատացել է։ Այդ լավացումը գալիս, ասենք 82-ից եկել է 79, կամ չգիտեմ 92-ից եկել է 82-րդ տեղը։ Դա ոչ թե նրա հաշվին է, որ մենք լավացել ենք։ Բանը 3.8-ից դառել է 3։ Պարզապես ուրիշ երկրներ ավելի շատ են վատացել, քան թե մենք այդ տարի։ Ձեզ բաները հասնում է ձեզ։ Ի վիճակ եք որպես տնտեսագետ հասկանալ, կասկածում եմ։ Մի վիրավորվեք։ Քանի անգամ այստեղ ասացիք, մեր ռեսուրսները սահմանափակ են, սահմանափակ ռեսուրսներ չեն կար։ Այն կերպ տնտեսագիտության մեջ ռեսուրսները միշտ սահմանափակ են, տնտեսագիտության թեկնածու եք, ես ձեզ ստուգած չէի նշանակի։ Անսահմանափակ ռեսուրս չի լինում։ Հասկանում եք։ Այդ բայց այստեղ կանգնում եք, ես բոլորն ասում եք։ Ինչ գործ ունեք դուք այդ մրցակցային հանձնաժողովում։ Դուք ոչ պլան ունեք, ոչ ծրագիր։ Ձեր խնդիրը դեռ մեկ է, դեղերը ստուգեք, ինձ դա քիչ է հետաքրքրում։ Ինձ հետաքրքրում է այս երկրի մրցունակությունը, ոնց բարձրանք։ Այս երկիրը օր այսօր գլորվում է ցած։ Մենք առաջիկա պատերազմում վատ ենք դուրս գալու։ Եվ բարդելու ենք արդեն ուրիշների վրա, մենք արդեն հույս չունենք, որ լավ կլինի։ 2008-ին եկել է նախագահան իշխանության տարեկան 7% տնտեսական աճի խոստումով։ 8 տարում 8% աճ է տնտեսությունը համախառն։ Եվ դա փաստ չի։ Փաստ է։ Ինչի՞, որովհետև ոչ մի մրցակցություն էլ չկա։ Ամեն ինչ խստանում է։ Գիտեք ոնց եք դուք աշխատում։ Դուք ինչպես եք աշխատում։ Զանգում եք երևի, ասում եք, գիտեք, մի քիչ դες շտրաֆ կանենք, չնեղանաք։ Մի 100 միլիոն գերշահույթ է ստացել, 1 միլիոնի շտրաֆ կանեմ, կբերես, կպրծնենք։ Մենք մեռանք ասելով, որ երբեմն երկրները, երեկ այստեղ խոսում էինք, երկրները մինչև 90%-ը, եթե մոնոպոլ շահույթ է, վերցնում են հենց օրենքով, ասելով, որ դուք հայտնվել եք այս վիճակում, ստանում եք ոչ ադեկվատ, ստանում եք շահույթ։ Երեկ ի դեպ ես հաստատում եմ հանձնաժողովի դիրքորոշմամբ։ Երեկ ի դեպ օրինակ դուք այստեղ ասում էիք, այսօր էիք ասում, որ փոքր երկիր ենք, այդ ինչ տեսություն է։ Փոքր երկիր ենք ասվում է, մրցակցությունը պետք պրոբլեմ կլինի։ Այն կերներ, առաջի 10 երկրներն են աշխարհի, 10-ից 7-ը փոքր են։ Առաջի երկիրը Շվեյցարիան է մրցակցությամբ։ Երկրորդ երկիրը Սինգապուրն է։ Երրորդ երկիրը միշտ որպես կանոն Ֆինլանդիան անցյալ տարի փոխել է, նոր չորրորդ երկիրը Միացյալ Նահանգներն են։ Խոշոր երկրներն էլ ասում են, «Երնեք, ձեզ փոքր երկիր եք, հեշտությամբ կարգավորում եք այս հարցերը»։ Ձեզ ո՞վ ասել, որ փոքր երկրում մրցակցությունը պիտի վատ լինի։ Գուցե մտածեք ձեր քաղաքական իշխանության մասին, որ խեղդում եք։ Մտածել եք ինչու են, հիմա հասկանում եք ինչու են բոլոր պատգամավորները, որոնք բիզնես ունեն, ուզում են դեպուտատ դառնան, որովհետև լավ մի բան հասկացել են։ Քաղաքական իշխանություն ունես, ունես տնտեսական իշխանություն։ Այսինքն տնտեսություն չկա, մրցակցություն չկա։ Այս հիմնարկը 5-6 տարում վատացրել է դրա վիճակը, այդ մրցակցության վիճակը։ Եվ մենք ունենք գործ ունենք մի մարդու հետ, որը ընդհանրապես չի կարող այդ պաշտոնը զբաղեցնել։ Նախ մասնագիտորեն չի տիրապետում այդ հարցերին, երկրորդ էլ իր տեսակը այստեղ ինչ որ ձևով ցույց տալն է։ Ընդ որում ժխտելով մարդկանց, վիրավորելով, բանն էլ ասում ես պատասխանելով, առանց իմանալու ինչ է պատասխանում։ Հիշեք, տարի կես առաջ պայքարում էինք կուտակայինի դեմ։ Գնացինք Էստոնիա, եկանք, ասինք 21 հատ ֆոնդ կա։ Այստեղ կառավարության ներկայացուցիչ, կենտրոնական բանկի ներկայացուցիչ, մեզ համոզում էր լավ ալնելու։ Այն կերն 2014-ին, 2013-ի համար ներդրումները տնտեսության մեջ երկու անգամ պակասել են։ Այդ այն դեպքում, որ 2014-ին կուտակայինը կար, որ փողերն էլ պիտի գային ներդրվի։ Զրոյացել է տնտեսությունը, տնտեսության աճը, ծառայությունն է, գյուղատնտեսությունն է, թվեր որ գրվում են։ Դուք հասկանում եք ուր եք գնում։ Գնացեք ձեր ղեկավարության, ասեք, գնում ենք հաստատ կործանման։ Մարում է արդեն հանրապետությունը։ Հանրապետությունը 10 տարի է հնարավոր նստած է 10 միլիարդ դոլարի վրա։ Այս ձևի կատարողների պատճառով, որոնք նույնիսկ ֆիդբաք չկա, որ գնան ասեն, սենց չի։ Այսօր կանչեք, պատժեք այդ կուտակային հեղինակներին։ Բան չի ներդրումները չավելացան։ Ինչ եղավ այս պետությունը։ Ուր են գնացել այդ փողերը, ինչ էիք տանում։ Կա, այն մարդիկ, որ հելնում են, այն որ հելնում են ասում են, վերջապես հայտնվեցինք բանում, բաքսային միությունում 170 միլիոնը շուկա ստացանք։ Կտես բաներ մի ասեք։ Մենք առանձնապես դեմ ես դրան չեմ խոս, ասեմ դա իմ գործը չի, բայց 7 միլիարդը գուցե կորցել եք, իսկ ձեզ ով ասաց, որ դուք մինչև այդ 170 միլիոնան շուկան չունեիք։ Ազատ առևտրի ռեժիմով աշխատում եք, աշխատեիք էլի։ Անցել եք մաքսային միություն, նույն ձևի մաքսազերծում եք, նույն ձևի վերահսկիչ գներով բան ենք անում փողերը։ Հետո ձեռ ենք առնում, ասում Բոլորիս է վերաբերում, փորձենք խոսքի արժանապատվությունը պահպանել։ Մհեր։